2021 թվականի Պուտինի օրակարգում մտել է նաև Նախիջևանի հարցը։ 2021 թվականին մարտ ամսին լրանում է Նախիջևանի պայմանագիրը, ըստ որի Նախիջևանը 100 տարով հանձնվել էր Ադրբեջանի տիրապետության տակ, եւ հիմա արդյոք Ադրբեջանը կենթարկվի պայմանագրով նշված կետերին եւ Նախիջևանը ետ կվերադարձնի Հայաստանին կամ Ռուսաստանին, որովհետեւ այդ պայմանավորվածությունը ձեռք է բերվել Խորթային միության ժամանակ, այսինքն տվյալ պայմանագրով Նախիջևանը կամ անցնում է Հայաստանին կամ Ռուսաստանին, որովհետև այդ պայմանագրի ժամանակ Նախիջևանը եղել է Ռուսաստանի տարածք, այսինքն խորհրդային միության տարածք, որը ղեկավարվում էր Մոսկվայից։ Բայց որ կա այստեղ խնդիր Նախիջևանի հանձնելու, դա փաստ է։ Միևնույն է, Նախիջևանը պետք է հանձնվի, եւ Վլադիմիր Պուտինը իր ոտքը դրել է գազին ու հետեւյալ ստրատեգական քայլերին է անցել։ Ղարաբաղում տեղակայվեց ռուսական զորքը, հիմա էլ ռուսական զորքը ուզում է տեղակայվել Նախիջևանում։ Եթե այդպես եղավ, ապա պատկերացրեք, որ Թուրքիան վերջնականապես կորցնում է իր լիարժեք անվտանգությունը, որը ապահովել է, ռուսական զորքը ճեղքում է, եւ Թուրքիան եւ Ադրբեջանը եւ այս տարածաշրջանում լիարժեքորեն իր դիրքը զբաղեցնում է Ռուսաստանը, եւ նրա հետ այլևս խոսել չի լինելու։ Ռազմական բոլոր գործողություններում Ռուսաստանը կարող է տիրապետել բոլոր լծակներին այս տարածաշրջանից։ Նախիջևանի հանձնումը շատ կարևորել են Մոսկվայում եւ այժմ գնում է քննարկում։ Ինչու եղավ այս պատերազմը 2020 թվականին։ Մինչև Նախիջևանի հարցին անցնելը պետք էր լուծել Ղարաբաղի հարցը։ Ղարաբաղի հարցում Ռուսաստանը զիջումների գնաց Ադրբեջանին, եւ Ադրբեջանին ասեց, որ դուք ունեք 7 շրջաններ, եկեք վերցրեք, խնդիրը լուծենք։ Դա եղավ, 7 շրջանները, մի կերպ համոզելով Հայաստանին, մի կերպ սպառնալով Հայաստանին, կարողացան վերցնել։ Վերցրեցին, հիմա էլ Ռուսաստանը պահանջելու է Ադրբեջանից եւ Թուրքիայից, որ դե որ այդպես է, ես արել եմ բոլոր օրենքներով սահմանված կանոնները, այսինքն գրված էր, որ այդ տարածքները Ադրբեջանի տիրապետության տակ պետք է լինեն։ Ես պաշտպանել եմ Ադրբեջանի այդ շահերը։ Հիմա էլ հարգելի Ադրբեջանի նախագահ եւ Թուրքիայի նախագահ, դուք էլ պետք է պաշտպանեք Ռուսաստանի շահերը։ Հետևաբար Նախիջևանը ազատ է 2021 թվականի մարտի պայմանագրի լրացումից հետո։ Ռուսաստանը Նախիջևանը չի զարգացնելու որպես բնակավայր, Ղարաբաղը չի զարգացնելու որպես բնակավայր։ Դրանք դառնալու են մեծ ռազմաբազաներ ըստ ռուսական կողմի։ Եվ եթե լրանում է Նախիջևանի պայմանագիրը, Նախիջևանը Ադրբեջանին չի մնալու։ Այսօր Ադրբեջանի նախագահ Ալիևը հայտարարում է, որ իրենք Հայաստանի մեջով ունեն ճանապարհատրանսպորտային գիծ, որը կապում է Ադրբեջանին եւ Թուրքիային։ Եթե Նախիջևանը անցավ մեր վերահսկողության տակ, ապա այդ գիծը կարող է խալխլվել, ապա ավելի ստրատեգական դիրք ենք զբաղեցնում, քան ունենք։ Ադրբեջանը այլևս չի ունենում ցամաքային տարածք Թուրքիայի հետ, եւ իրենց սև գործերը չեն կարողանում իրականացնել, եւ դա իրականացնելու համար իրենք պետք է ավելի խորքային քայլերի գնան։ Բայց եթե դա բացահայտվեց, ապա միանշանակ ռուսական կողմից ստանալու են պատժիչ ապտակներ։ 2021 թվականը լինելու է բավականին բուրըն տարի։ Ղարաբաղի հարցը այսպես չի մնալու, սա ավելի լուրջ հետևանքների է բերելու, եւ այդ հետևանքներում պարտ չէ տուժելու է Հայաստանը, Ռուսաստանը թե Ադրբեջանը։ Սա մի հանելուկ է, որի մասին տեղեկություններ ունեն միայն ռուսական կողմի էլիտան, որովհետև այնպիսի դիրք են զբաղեցրել, այնպիսի մեծ ճնշումներ են կարողանում գործադրել ստվերում, որ ընդհանրապես ռուսական կողմի հետ այլևս վիճարկումների գնալ չի կարող ոչ Թուրքիան, ոչ էլ Ադրբեջանը։ Ինչպես թելադրեց ռուսական կողմը, այդպես էլ պետք է լինի։ Ռուսական կողմը հենց այնպես չէր լավացնում Ադրբեջանի եւ Թուրքիայի հետ հարաբերությունները Հայաստանի նեղելով։ Ռուսական կողմը ուներ իր շահը, հասավ իր շահին, հիմա կրկնապատկվում է իր առաբերությունը Նախիջևանով։ Նախիջևանը Ռուսաստանը հաստատ Ադրբեջանի թողնողը չէ։ Նախիջևան, ինչպես տվել են, այդպես էլ ետ են վերադարձնելու, որովհետև դա ոչ թե պետք է Ադրբեջանին, Հայաստանին, այլ պետք է Ռուսաստանին։ Խորթային միության տարիներին, եթե հաշվարկել են այսպես, ապա շատ ճիշտ են հաշվարկել, որ այդ տարածքը տալիս են Ադրբեջանին, Հայաստանը եւ Ադրբեջանը կոնֆլիկտներ են ունենում միմյանց հետ, օգնության է ասնում Ռուսաստանը, եւ ռուսական տիրապետության տակ է կրկին անցնում այդ տարածքները, ինչպես խորթային միության ժամանակ։ Այսինքն խորթային միությունը ըստ էության Ադրբեջանում եւ Հայաստանում փլուզված չեն եւ երբեք էլ չեն եղել։
տարածաշրջանում, եթե հարցերը լուծվում են Ռուսաստանի գլխավորությամբ, ապա ինչ խորհրդային միությունից դուրս գալու մասին է խոսքը։ Միայն բացասական առումներով մենք դուրս չեկանք։ Իսկ բոլոր դրական առումներով, որը տվել է խորհրդային միությունը Հայաստանի, այդ բոլոր դրական առումներով մենք զուրկ ենք խորհրդային միությունից, այսինքն լավ բաները գնացին, վատ բաները մնացին ու շարունակվում է զարգանալ։ Եվ այսպես ուշադրություն սիրելի այժմակիցներ, սենսացիոն բան է տեղի ունեցել ռուս գեներալներից մեկի խոսքը վայրկյանների ընթացքում ցնցեց համացանցը, եւ այս խոսքից հետո նրա վրա այն հարցակվել ադրբեջանա-թուրքական գարշելի խմբերը, համացանցում նրա մասին տարածում են կեղծ տեղեկություններ, թե իբրև այս գեներալը հայերից գումար է ստացել, որ հայերի մասին այսպիսի լավ խոսքեր ասի։ Եվ այսպես, ինչ էր ասել ռուս գեներալը հայերի մասին, որը վրդողմունք էր առաջացրել ադրբեջանա-թուրքական գարշելի խմբերի մոտ։ Սիրելի հայեր, մենք ձեզ հետ միասին պաշտպանում ենք այժմ Ղարաբաղը։ Ղարաբաղի այն փոքրիկ հատվածը, որը մնաց ձեր տիրապետության տակ, հավատացեք, որ Ռուսաստանի Դաշնությունը իր բանակով ամեն ինչ անելու է, որ հայերը այնտեղ իրենց անվտանգ զգան։ Մենք տեսել ենք այն տառապանքները, ինչը ապրել է Հայաստանը, հայ ժողովուրդը։ Լինելով Ղարաբաղում, ես տեսա սարսափելի տեսարաններ, ես տեսա, թե ինչպես էր ոճրագործը հարվածել բնակելի շենքերի վրա, բնակելի թաղամասերը պայթեցվել էին, մեքենաներ, ես տեսա, թե ինչպես են դիեր դուրս բերվում։ Ես ամեն ինչ իմ աչքերով տեսել եմ, եւ այսպիսի պատերազմ աշխարհը չէր տեսել։ Այս պատերազմը, այո, անգամ ֆիլմերում չի կարող հանդիպել, որովհետեւ մարդկային ուղեղը այսքան դաժանության չէր կարող ձգտել, ինչ որ մենք հանդիպեցինք Ղարաբաղում։ Ինչպես կարելի էր սա թույլ տալ։ Այո, ամեն մեկս մեր սխալն ունենք, ժամանակին սա չկանխելով մենք խրախուսեցինք ոճրագործին, որ էլ ավելի դաժան գործողությունների դիմի, եւ այդ դաժան գործողությունները ընդդեմ խաղաղ բնակչության աշխատեց։ Բայց հիմա մոռացիր ոճրագործ, որ կկարողանաս Ղարաբաղում շարունակել քո ոճիրը, մենք այստեղ ենք քո ձեռքը բռնել եւ տեղում կտրելու համար։ Եթե ընդհանրապես այս շրջանում որևէ գործողություն սկսվի կամ շարունակվի ընդդեմ խաղաղ բնակչության, ապա իմացիր, որ ոչնչացվելու ես տեղում։ Այս բնակելի շենքերը, որոնք ավերվել են, այս մարդիկ, որոնք մնացել են անտուն, այս երեխաները, որոնց սրտերում դեռ վախն է մնացել, դու սրա համար պատասխան ես տալու։ Ամբողջ այս ժողովրդին խոստանում եմ, որ այլևս տիրելու է խաղաղություն։ Մենք անելու ենք հնարավոր ամեն ինչ, եւ դուք վստահ եղեք եւ հավատացեք ռուսական բանակին, որ իր առջև դրված խնդիրը, խաղաղապահ խնդիրը, կատարվելու է լիարժեքորեն։ Մենք պաշտպանելու ենք Ղարաբաղի բնակչությունը։